ճիշտ չէ եւ օբյեկտիվ չէ եւ քաղաքական առումով ընդունելի չէ խոսել մի կուսակցության ծախողումից, ինչպես դուք ասեցիք, որը հաջողության է հասել եւ նախագահական ընտրություններում եւ քաղաքապետի ընտրություններում։ Սա է քաղաքականության տրամաբանությունը։ Իհարկե կան բազմաթիվ, եթե ասում եք ասեք թերություններ, բազմաթիվ թերություններ, իհարկե կոռուպցիայի դեմ պայքար։ Ես կարող եմ ասել մարտահրավերները, կոռուպցիա, աղքատություն, սոցիալական բևեռվածություն, արդարության դեֆիցիտ, իհարկե կա։ Եվ մեր խնդիրն է լինելու, որպեսզի միասնական պայքարենք այս վատ երևույթների դեմ, արտագաղթ, բայց խոսել ձախողման մասին, ինչպես երեք խոսեց իմ գործընկերներից մեկը, անունը լավ եմ հիշում, բայց կարիք չկա տալու։ Շատ լավ, ընդդիմության գործը պետք է քննադատել լինի, բայց երբ որ քննադատությունը իր մեջ որևէ փաստ չի ներառում, այն նմանվում է մանկապարտեզի։ Եթե ՀԱԿ-ի ֆրակցիայի ղեկավարն ու քարտուղարը տենց բարձրաձայն դոշ են ծեծում, որ դա կործանար է եւ այլ, այդ ինչի իրանց առաջնորդը միակ չի խոսում։ Դե թող խոսի, եթե կործանարար է։ Ազնիվ չէ, մինչև ժամը 1-ը լինել ռուսամետ, ինչպես իրանք են ասում։ Մեր մոտ ռուսամետ, արևմտամետ չկա, մեր մոտ բոլորը հայաստանակենտրոն ենք։ 1-ից 5-ը լինել արևմտամետ, 5-ից մինչև ժամը 12-ն էլ իշխանամետ։ Եվ հաջորդ հարցը բան շարունական, բայց ամենայնիվ երկրում կա հասարակությունը։ Եվ ներողություն ձեր ասեմ, եւ հենց դրանով է պայմանավորված, որ մեր հասարակության այն բողոքավոր զանգվածը, ովքեր ազգային ժողովի մոտ էր հավաքված։ Մենք տեսանք, որ նրանք էլ հույս չէին կապում այդ 4 խմբակցությունների հետ։ Ու կարող է 1-2 պատգամավորի հետ կապում, ես բոլորին չեմ ասում, որտեղ այնտեղ իրոք կան պատգամավորներ ընդդիմության մեջ, ովքեր որ ազնիվ են։ Ես անունները չեմ կամ տա, բոլորին էլ բոլորը ճանաչում են։ Ովքեր ունեն հստակ դիրքորոշում։ Բայց մենք տեսանք, որ քաղաքական ընդդիմության վարկանիշային կտրուկ անկման հետևանքով մեր երկրում առաջանում են նոր ընդդիմադիր ֆորմատներ, օրինակ Նիկոլ Փաշինյանի ղեկավարած նոր դաշինքը, որը պոկվեց ՀԱԿ-ից, եւ երկրորդը ակտիվանում է քաղաքացիական հասարակությունը։ Մենք հարգանքով ենք վերաբերում բոլոր մեր ընդդիմախոսներին։ Եվ մենք երբեք չենք հավակնում, որպեսզի բոլորը ծափարեն Հայաստանի Հանրապետական կուսակցության ու նրա առաջնորդին։ Մենք չենք ապրում տոտալիտար ժամանակաշրջանում։ Կա քաղաքական բազմակարծություն եւ շատ բնական է, որ մի երկրում, որտեղ կան 35% աղքատ ապրող մարդիկ, որտեղ այո կան արդարության հետ կապված խնդիրներ, որտեղ կան այո չինովնիկներ, ովքեր որ արտաճանաչ չեն, որտեղ կան բազում խնդիրներ, կլինեն քաղաքացիներ, ովքեր որ նաև կպահանջեն հրաժարականը։ Մենք դրան շատ բնական ենք վերաբերում։ Մենք այն կարծիքին չենք, որ բոլորը պետք է ծափարեն իշխանություններին, անկախ նրանից ով է իշխանությունը, եւ մեր գերազանց երկիրը դա չէ։ Դրա համար էլ մենք այս 5-6 տարիների ընթացքում հասել ենք մի հանգրվանի, որտեղ ժողովրդավարական ազատությունների մակարդակը, նաև բոլոր միջազգային հեղինակավոր կազմակերպությունների գնահատմամբ անհամեմատելի ավելի դրական է, քան 5, 6 եւ 10 տարի առաջ։ Սա է մեր երազած Հայաստանը, որտեղ կլինեն ժողովրդավարական ազատություններ, որտեղ քաղաքացին ազատ կարտահայտի իր իրավունքը, բայց միևնույն ժամանակ քաղաքացին չպետք է նույնացնի իշխանությունն ու հայրենիքը, ընդդիմությունն ու հայրենիքը բոլորինս է։ Կարելի է իշխանությունից նեղանալ, խռովել, քննադատել, բայց ոչ երբեք հայրենիքից։ Առաջի քվեարկության ժամանակ էլ իրենք էլ քվեարկեցին։ Եվ բոլորը դահլիճում են, երբ որ այդ պայմանագիրը ընդունվեց, մենք 2 անգամ ենք քվեարկել։ Առաջի քվեարկության ժամանակ բոլորը այնտեղ են։ Եվ բոլորը տեսնում են, որ քվոռում կա, եւ մեծամասնությունը 70-ից ավելի պատգամավորներ նստած են դահլիճում, որևէ մեկը չասեց, որ այնտեղ քիչ են կամ մեկը մյուսի փոխարեն է քվեարկում։ Այլ մի օր հետո կամ կես օր հետո հիշեցին, որ հաշվի չհանձնաժողով։ Այսինքն, եթե այդ քարտերը 2 տարի գողացած պահեք ձեր մոտ, դուք էլ նիստի չգաք։ Մենք մեր ժողովրդի համար օրենք չենք ընդունելու։ Կանգնեք ձեր հաշվի չհանձնաժողովի անդամների հետևից։ Գիտեք ինչ կա, ամեն ինչ չպետք է անլրջացնել։ Չպետք է ամեն ինչ անլրջացնել։
Իշխանությունը այնքան քննադատելու տեղ ունի, այնքան բաց թողումներ ունի։ Խնդրեմ քննադատեք դա։ Բայց չի կարելի այդ օգտվել առիթից, որ իգական սեռի ներկայացուցիչ ես, ասելով հանրապետական տղամարդկանց կողքով գնաց վերցնես եւ օգտվելով այն առիթից, որ այդ տղամարդը վզիցը չի բռնի։ Հա հասկացանք։ Բայց չի կարելի, չէ՞ այդպես։ Իսկ հանրապետական տղամարդկանց այդ արտահայտությունները ո՞նց եք ասացիք, որ կորեկտ չեք համարում ընդդիմության այդպիսի հայտարարությունները։ Իսկ կորեկտ համարում եք, որ Ինձ համար անկախ նրանից, ով է հայտարարություն անողը, սկսած իզնից, եղել է պահեր, երբ որ ես էլ եմ կոռեկտության սահմանը անցել։ Հաճելի չի եւ ճիշտ չէ։ Ի տարբերություն մարդկանց, ես իմ աչքի գերանը տեսնում եմ, հետո նոր ուրիշի չոքն եմ տանում։ Բոլորս պետք է լինեն կոռեկտ։ Եվ այնպես չի, որ ընդդիմության ոչ կոռեկտությունը ընդունելի չէ, իսկ մեր ընդունելի է։ Բայց մյուս կողմից էլ հասկացեք, որ չի կարելի մարդկանց, ովքեր որ իրենց կենսագրությամբ խոսքի մասին չէ։ Ես նվաստս նման կենսագրություն դեռ չունեմ եւ դժվար էլ ունենամ, բայց իրենց կենսագրությամբ հերոս ազնվորություններին, ովքեր որ իրենց կյանքով են ապացուցել եւ նվիրաբերել մեզ ազատ Արցախն ու ազատ Հայաստանը, անվանել դավաճաններ։ Մարդ պետք է 7 անգամ մի հատ քցի բռնի, նոր հայտարարություն անի։ Եվ չինական շատ հայտնի ասացվածք կա։ Քամի ցանողը փոթորիկ է ստանում։ Դա համար պետք է ուշադիր լինել եւ հայտարարություն անելուց առաջ պետք է մտածել։ Ամեն դեպքում ես չեմ ողջունում որևէ ոչ կոռեկտ հայտարարություն, բայց միևնույն ժամանակ բոլորը պետք է գիտակցեն, չի կարելի մարդու երեսին թքել եւ այդ մարդը կանգնի ասի անձրև է գալիս։ Հասկացանք իրար։